Ընկերներ, բարև ձեզ, խաղաղություն ձեզ։ Այսօր ուզում եմ խոսամ անհատականությունից։ Ճիշտն ասած մի քիչ խորը թեմա է։ Երեք նստած քննարկում ենք, ուզում եմ ոնց որ ձեր հետ էլ կիսվեմ, որը որ ես եմ գտել։ Այս աշխարհում ինչ է, մարդիկ գիտեն իրանք անհատականություն են, հա, այս մեկը էս ինչ, մասնագիտությամբ են մեկը ինչ, են մեկը ինի, կարում լավանը եւ այլն, որպես այդպեսին անհատականություն է։ Քրիստոնեության մեջ դա իմ բաթ հայտումն է, այս օրինակներ կբերեմ ընկերներ։ Անհատականությունը դեմ է Աստծուն։ Հիմա կասեք ոնց։ Օրինակ եմ բերում, երբ որ Աստված գնաց Մովսեսին, ասեց՝ «Այ ընկեր, պետք է իմ ժողովրդին ազատես», Մովսեսը խոսալ չգիտեր, իր անհատականությունն էր, որ ինքը կակազում էր։ Ու գիտեք, դրա համար ասեց՝ «Ես չեմ կարող անեմ»։ Բայց ամենակարող Աստված եկել ասում է՝ «Դու կարաս ախպեր, ես քեզ ուղարկում եմ»։ Գիտեք, դա բարկացնում է դաժե Աստծուն։ Այնքան է բարկացնում, որ Աստվածաշունչը կարդում ես, դաժե զգում ես, որ Աստված արդեն բարկությունով ասում է՝ «Ես չեմ ասում մարդուն բերեմ, տա ասում է, որ կարամ դզեմ կամ ուղեմ կամ չգիտեմ»։ Զգում ես, որ Աստված բարկանում է։ Ընկերներ, անհատականությունն այն է, որ դուք հավատում եք, որ դուք դա եք։ Ձեզանից շատերը շինարար են, լավ շինարար են, մյուսները ճարտարապետ են, մյուսները ծրագրավորող են։ Ու դուք երբ որ նստում եք մարդկանց մոտ, կարող եք ծրագրավորումից այնպես խոսակ, որովհետև դուք հավատում եք, որ դուք լավ մասնագետ եք։ Խի, որովհետև դուք ունեք փորձ, դուք ունեք գիտելիք, դուք սովորել եք, ջանք եք դրել, տանջվել եք եւ այլն։ Բայց երբ որ գալիս ես Քրիստոսին, սպանում ես քո անհատականությունը։ Էլ դու անհատական չես։ Այսինքն այն ինչ որ դու կաս, այն ինչ որ դու գիտես, այն ինչ որ դու հավատում ես, այդ ամեն ինչը գցում ես մի կողմ ու Քրիստոսին ասում ես՝ «Ես եմ, ահա ես, ինձ ուղարկի»։ Ու այդ ժամանակ Աստծո հոգին գալիս է ու քեզ ղեկավարում է։ Միտեղ էլ Քրիստոսն ասում է, երբ որ կանգնեք թագավորների առաջ, ասում է՝ «Հոգս մի արեք, թե ինչ պետք է խոսակ», ասում է, որովհետև դուք չեք խոսող, այլ Աստծո հոգին, որ ձեզանում է, ինքն է խոսալու։ Այսինքն ի՞նչ է դուրս գալիս։ Քո բերանը որ շարժվել է, դու չես խոսալու։ Ասում է՝ «Ու ես ձեզ ասում եմ, հենց հանճար կտամ», ասում է, որ ոչ մեկ չի կարող ձեզ հակառակ կանգնի։ Շատ ժամանակ գիտես Պետրոսը անհատականությունը Պետրոսի ձկնորս էր, ուժեղ ձուկ էր բանում, հա? Բայց երբ որ Քրիստոսն ասում է ինձ հետևի, ու ես քեզ ասում եմ մարդկանց որսորդ կսարքեմ։ Ու երբ որ ինքը հետևեց Քրիստոսին, իր անհատականությունը փոխվավ, դառավ քարոզիչ, դառավ առաջնորդ, հոգևոր աղմուկով։ Գիտես, երբ որ այսօր Քրիստոսը քեզ ասում է, այսօր գնա քարոզ արա, վաղը Քրիստոսն ասում է այսօր պետքա սեղան դնես հավաքես, հա, ուրիշների դիմաց։ Դա սերը, մյուս օրը ասում է պետքա սրա ոտը լվաս, մյուս օրը ասում է չգիտեմ, գնա այնտեղ փոստը բնակվի ժամանակ է պետք։ Գիտես, այդ դուրս է գալիս, որ դու անհատականություն չունես։ Բայց ձեր անհատականությունը դեմ է կանգնում Աստծուն։ Երբ որ հավատում ես Քրիստոսի, խոսացածդ ու ցույց տվածդ Քրիստոս արին, ուղիղ ձեզ ասում եմ։ Դրա համար, գիտեք, ձեր անհատականությունները դրեք մի կողմ։ Լավ է, որ դուք ծրագրավորում լավ գիտեք կամ չգիտեմ, ինչ որ բանի մասնագետ եք, բայց քրիստոնյան առաջի հերթին պետք է գիտակցի, որ ինքը անոթ է Աստծո ձեռքերի համար, որ Աստված ձեզանով գործում է, ձեզ դնում է ինչ որ գործեր անելու համար, խոսալու համար, գիտություն ու միտք ու պարգևներ է տալիս։ Ընկերներ, ձեր անհատականությունն է, դա ձեր եսն է։ Մեր եսը գոյանում է մեր կյանքի ապրումներից, ցավերից, չգիտեմ, այդ ամեն ինչից կուտակվում դառնում է ես։ Ու գալիս է որ ես եմ սիրում ես, չեմ սիրում ես, կանեմ, էնի չեմ անի, բայց Աստված խոնարհություն է ուզում։ Դրա համար Քրիստոսն եկավ, ասեց ինձ մոտ եկեք, ասում է ինձնից սովորեք, որ ասում է որովհետև ես հեզ եմ ու սրտով խոնար։ Դրա համար Աստված առաջնայինը դնում է քո խոնարհությունը։ Եթե դու խոնար ես ու եթե դու ասում ես հա, այդ նշանակում է քո եսը սպանում ես։ Մի այլ տեղ էլ որ Մովսես ասում է բա դու ով ես, ասում է ես եմ, որ եմ։ Ընկերներ, այս աշխարհի վրա այս դիեզերքում ես ամեն ինչը գիտեք, մի հատ ես եմ կա, դա Աստված է։ Ամենակարող Աստված ասում է ես եմ, որ եմ։ Բայց մենք ամեն մեկս ասում ենք ես եմ, ես եմ, ես եմ։ Այդ հպարտությունն է։ Աստված ասում է քեզ խոնարհացրա, եսը քեզ կբարձրացնեմ։ Դրա համար ընկերներ, ուզում եմ ես այս գիտությունով կիսվեի, շատ քրիստոնյաներ կարող է համաձայն չլինեն, ամեն դեպքում իմ պրակտիկայում անհատականություն սպանելը շատ օգնել։ Խաղաղություն պահելու համար, հնազանդվելու համար, գործը խելոք անելու համար եւ այլն։ Ու երբ որ այդ ամեն ինչն անում ես, բարձրացնում ես, թե քո տնօրենների աչքին ես բարձրանում, թե մարդկանց առաջին ես բարձրանում, որովհետեւ դու քո եսը չունես։ Չէ, ախպեր իմ ուզածով պետք է լինի, որովհետեւ ես սենց եմ ուզում, որովհետեւ ես լավ տղա եմ, որովհետեւ ես ճիշտը գիտեմ, դուք չգիտեք, այդպես չի լինում։ Հա? Մենք ճիշտը գալիս է Աստծուց, մենք մարմինով խոնարհվում ենք, Աստված ասում է դե հիմա իմ ճիշտն է առաջնայինը։ Ու դու ասում ես լրիվ համաձայն։ Ու Աստված այդ ժամանակ քեզ կարա շատ օգտագործի, ու նենց հրաշքներ անի։ Ընկերներ, ճանաչեք Աստծուն։ Սա է իմ խորհուրդը։ Գտեք Աստծուն։ Հերո չէ Աստված, փնտրեք ու գտնեք նրան, խնդրեք ու կտածես։
Թակելու մասին չեմ ասում, որ այդ երկուսն անեք ու հասնեք դրան դեմ ու ասես թակեք։ Աստված դողը կբացի ընկերներ։ Ճշմարտությունով եմ ասում, որ Աստված դողը կբացի ես։ Բացելը որն է, կմտնի ոնց որ գրած է ու ձեր հետ ընթրիկ կանի։ Սրանով է ուզում կիսվել ընկերներ, ես գիտությունը ուզում եմ տան, որ ճանաչեք, փնտրեք Աստծուն։ Բարձեցեք նրանով, թե ինչքան եք դուք ճանաչում ու հասկանում Աստծուն։ Ոչ թե ձեր հարստությունով, ոչ թե ձեր ուժով, ոչ թե ձեր գեղեցկությունով ու մնացած այլ բաներով կամ ձեր ծանոթներով։ Սարտիս կար ընկերներ, որ սրանով կիսվեի։ Շատ եմ խնդրում, գտեք Աստծուն։ Աստված սիրում է, որ իրան փնտրում ես։ Այն որ ոնց որ գրած է, ասում է Աստծուն մոտեցողը պետք է հավատա, որ Աստված կա ու նրան փնտրողին էլ վարձահատույց է լինում, ընկերներ։ Ճշմարտությունով ձեզ ասում եմ։ Փնտրեք Աստծուն ու կգտնեք։ Ճշմարիտ եմ ասում։ Ճշմարիտ ասում եմ, փնտրեք Աստծուն ու կգտնեք։ Ու այդ ժամանակ ձեր պարծանքը կլինի, որ դուք Աստծուն ճանաչում եք։ Ու դրանից գեղեցիկ բան էս աշխարհում չկա։ Չեմ էլ կարող խոսքերով էդի բացատրեմ, էդի պետք է ճաշակեք։ Օրհնում եմ ձեզ ընկերներ, թող Աստված ձեզ գիտություն ու հանճար տա, սիրտ տա, որ փնտրեք Աստծուն ու կգտնեք։ Օրհնելով օրհնում եմ ձեզ հանուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։